ընդունում են անվանելու շարունակել եւ այստեղ այնտեղ ժողովրդավարությունից խոսելիս ժողովրդավարություն բառը ժողովրդավար երկրներին դիմելիս հիշեք ձեր հարցները երրորդ անգամ Հայաստանը ադրբեջանացնելու եւ նման նախադեպ ստեղծելու ձեր փորձերը ուստի խնդրում եմ ձեզ պայեք թե ինձ թե իմ գործընկերներին թե Հայաստանի Հանրապետության ժողովրդի նման համեմատականներից Հոկտեմբերի 2-ի մասին է խոսում պատանջ։ Այդ հոկտեմբերի 2-ը ոչ թե մեր, այսպես ասած, շակերտավոր ճնշման, այլ ձեր հակահեղափոխության, հակաճնշման փորձ է, որը տապալվեց եւ ազգային ժողովը ոչ թե պաշարված է գործադիրով, այլ ազգային ժողովը պաշարված է հենց ժողովրդավարությամբ, պաշարված է Հայաստանի Հանրապետության ժողովրդով, որովհետեւ սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, ոչ թե հանրապետական կուսակցության կամ ինչպես դուք արդարացիորեն նշեցիք, այն մարդկանց, ովքեր որ ժամանակին ձեր ձայն են ապահովել, դուքյանն է։ Այն ինչ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, դա ժողովրդավարության սկիզբն է, դա ժողովրդավարության գագաթնակետն է, վայրն է։ Դեմ եք քննարկելու։ Ծխնելուցեն դերում օրենքը։ Օրենքը այդքան քննադատում եք, ասում եք, վերել եք, պարտադրել եք, իսկ ինչի համար ենք վերում այս օրենքը։ Կարողա վերում ենք, որ Ալենը կամ Լենան Ազարյանը կամ մյուս արդեն ազգային ժողովը։ Վերում ենք, որ քաղաքական դաշտում, այն քաղաքական դաշտը, որը դուք ձեր գործընկերների հետ, ձեր ֆինիկ ելույթներով, ձեր հաղորդումներով, ձեր հարցազրույցներով ոչնչացրել եք, նորից հնարավորություն ունենա վերականգնվել։ Մենք այլ խնդիր չունենք, ես ձեզ ասել եմ, ուզում եք քվեարկեք դուք, ուզում եք մի քվեարկեք, ժողովրդը արդեն ձեր համար որոշել է, որ չի քվեարկել։ Ես հասկանում եմ վերջին մոգիկանի և վերջին պատություն անելու ձեր ցանկությունը, բայց դուք դրանով պատմության մեջ չեք մնա, բանոշությունը։ Երկխմբակցությունը կողմ է քվեարկելու, երկխմբակցությունը այս օրենսդրական նախաձեռնությանը կողմ է քվեարկելու և սա արվում է հանուն Հայաստանի Հանրապետության, սա արվում է հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը վերականգնելու և ես ոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, այն բոլոր մարդկանց, ովքեր իրոք սրբացավ են Հայաստանի Հանրապետության համար, կողմ քվեարկել, որպեսզի մենք ունենանք նորմալ ընտրություններ, որը որ կարտահայտի Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամքը։ Շնորհակալություն։